Ակնամոմը գերհզոր դեղամիջոց է ժողովրդական բժշկության մեջ։ Մեղուն վերամշակում է ծառերի և որոշ բույսերից հավաքած բուսախեժը, իր ծնոտի գեղձերում արտադրվող նյութով։ Թե ավանդական, թե ժողովրդական բժշկության կողմից ակնամոմի բուժիչ հատկությունները շատ բարձր են գնահատվում։ Դեռևս 15-րդ դարի հայ բժշկապետ Ամասյացին իր դեղամիջոցների միջնադարյան հանրագիտարանում ակնամոմի վերաբերյալ գրում է. Ակնամոմն օգտակար է ոսկորների կոտրվածքների դեպքում։ Եթե հազով տառապող մարդը ակնամոմ ծխի, հազը կանցնի։ Ակնամոմն իր հատկություններով նման է մումիոին։ Ընդունման չափաբաժինը 3 գրամ է։ Տաքացնում են 30 գրամ մեղրի հետ և խմում։ Բազմիցս խոսել ենք մեղվի և մեղվամթերքների մասին, սակայն անսահման կարևոր են, թե այս միջատի բնությանը տված օգուտը և թե նրա գործունեության արդյունքում ստացվող մոտ 13 տարբեր բնույթի դեղամիջոցները։ Մեղվի մարմին այն աստիճանի մաքուր է և օգտակար նյութերով հագեցած, որ միջատի սատկելուց հետո էլ այն չի կորցնում իր բուժիչ հատկությունները։ Մեղվի վրա գրեթե երբեք չեն լինում մանրէներ, և դրանով նա պարտական է իր իսկ կողմից արտադրված հրաշալի հակամանրեն նյութին, որը կոչվում է ակնամոմ, պրոպոլիս, մեղվային բալասան կամ մեղվասոսինց։ Պրոպոլիս հունարեն նշանակում է Այս անվանման մեջ հաշվի են առնված հետևյալ 2 հանգամանքները։ Մեղուները փոքրացնում են դրա օգնությամբ փետակի մուտքը, որպիսի հեշտ լինի պաշտպանվել թշնամու ներխուժումից։ Նրանք այս բալզամով զմռում են ներխուժած և սպանված թշնամու մարմինը, որպիսի խուսափեն վարակի տարածումից։ Ակնամոմը բուրավետ բնական նյութ է, կայուն և հաճելի, խեժը հիշեցնող բալզամի քոտով։ Դրա մեջ մեղրի և մեղվամոմի հետ համատեղ նկատվում է նաև ծառերի բողբոջների բույրը։ Ակնամոմը ստացվում է բուսական ծակում ունեցող խեժանյութերից, որը մեղուն կարող է հավաքել որոշ ծառերի բողբոջներից կամ բույսերից։ Ցավոք, վերջինների պակասության դեպքում մեղուն ստիպված է լինում փեթակ բերել հանքաձյուտ, գուդրոն, ներկեր, ոչ բուսական խեժ։ Ակնամոմի գույնը կարող է տատանվել մուկ, շականակի, կարմիր դեղնավուն, կիտրոնի, դեղնա կամ գորշականաչավուն։ Գույնը փոխվում է կախված տեղանքի բուսականությունից։ Հնանալիս ակնամոմը մքանում է, նույնիսկ սևանում։ 15-ից 17 աստիճանի դեպքում այն պինդ է, 36-ից 38-ի դեպքում փափունք, առածկական և կպչուն։ Ակնամոմն ունի հաճելի դառը այրող համ, այրելիս արձակում է բուսական խեժի հոտով ծուխ։ Ակնամոմը սուզվում է ջրի մեջ, ակնամոմի խտությունը փոքրանում է դրա մեջ պարունակվող օրգանական նյութերի մասնաբաժնի ավելացման զուգահեռ 1.11-ից 1.35 գրամ 1 խորանարդ սանտիմետրում։ Մեղուները պահեստավորում են ակնամոմը շրջանակների միջև դրանց վայրի բջիջների մոտակայքում, կամ եթե դրա մեջ շատ են անօրգանական նյութերը, մուտքի մոտ և փեթակի ստորին մասում։ Ակնամոմը պարունակում է 50-ից 55% խեժ, 30% մեղվամոմ, մինչև 10% եթերային յուղ և ծաղկափոշի, նաև այլ խառնուրդներ։ Ակնամոմի մեջ կարող են լինել 5-ից 12% չափով կողմնակի նյութեր։ Ակնամոմի մեջ պարունակվող ցինկը, մարգանեցը և պղինձը նպաստում են օրգանիզմի աճին, զարգացմանը, վերարտադրմանը։ Նույն այս տարերը կոբալտի հետ համատեղ խթանում են նյութերի փոխանակումը, լավացնում արյան որակը, արյունաստեղծ ունեն դրական ազդեցություն սեռական ֆունկցիայի վրա, ցինկը երկարացնում է ինսուլինի ազդեցության ժամանակը, լավացնում տեսողությունը։ Այս հակամանրեն նյութը պարունակում է նաև կալցիում, կալիում, նատրիում, ֆոսֆոր, մագնիում, ծծում, քլոր, երկաթ, կրեմնիում, ստրոնիցիում, օրգանական թթուներ, ամինաթթուներ, դաբաղանյութ, ոչ մեծ քանակի A1, B1, B2, B5, B6, E, P վիտամիններ։ Օրգանական թթուները բենզոյ, սուրճ, ֆերուլ, դարչին ունեն արտահայտված հակամանրե, հակաբորբոքային ազդեցություն։ Ակնամոմի մեջ շատ են ֆլավոնները, որոնք բնորոշ են միայն բուսական աշխարհին։ Ակնամոմը կործանիչ ազդեցություն ունի մոտ 100 տեսակ բակտերիաների, սնկերի, վիրուսների վրա, թոքախտ, դիֆտերիա, սիֆիլիս,
գրիպ, բարձրանում է օրգանիզմի դիմադրողականությունը, բավական ազդեցիկ է ակնամոմի ցավազրկող հատկությունը, այն ավելի ուժեղ է, քան կոկաինը, 3.5 անգամ, և նովոկաինը, 5.2 անգամ։ Ակնամոմի մեջ պարունակվող բուսական ֆենոլենները մոտ 30% ունեն հակաօքսիդանտ հատկություն, ինչի շնորհիվ կանխարգելվում է օնկոլոգիական հիվանդությունների առաջացումը և բջիջների ծերացումը։ Ակնամոմը չունի բացասական ազդեցություն լիարդի և երիկամների վրա, քանի որ այն մաքրում է օրգանիզմը թույներից, իջեցնում է զարկերակային ճնշումը և արյան մակարդելիությունը կանխարգելում թրոմբի առաջացումը, նպաստում մարսողությանը լավ լեղամուղ է։ Մանրացրած 2 գրամ ակնամոմին ավելացրեք 80-70% էթիլային սպիրտ, լուծույթը 2-3 օր թրմեք սենյակային պայմաններում, կիպ փակ տարայի մեջ, պարբերաբար խառնեք փայտե ձողիկով, ստացված շականակագույն լուծույթը անցկացրեք թղթե զտիչով և տեղավորեք չոր, մուկ պատերով ապակե տարայի մեջ, կստացվի թափանցիկ, հաճելի հոտով կարմրագորշագույն լուծույթ, որի պահպանման ժամկետը 5 տարի է։ Ոգեթուրմի պատրաստումից հետո մնացած ակնամոմին ավելացրեք զտված կամ նախապես եռացրած ջուր 1:2 հարաբերությամբ, 10-20 րոպե տաքացրեք ջրային բաղնիքի վրա, անընդհատ խառնեք լուծույթը զտեք։ Ակնամոմի ջուրը դեղնաշականակագույն է, այն պետք է պահել հով, մութ տեղում 2-3 ամիս։ Միջոցի բուժիչ հատկությունը ավելի ազդեցիկ է, եթե այն պատրաստեք շունգիթի կամ կրեմնիումի ջրով կամ ձիաձետ, դաշտային կամ մատիտե թռչնի թուրմով, ակնամոմի ջրային թուրմը և 10-20% ոգեթուրմը լայնորեն կիրառում են բազմաթիվ հիվանդությունների բուժման համար, այն ունի հակասկրելոզիկ ազդեցություն, իջեցնում է խոլեստերինի մակարդակը արյան մեջ, մաքրում անոթների պատերը, իջեցնում արյան մածուցիկությունը, սնուցում է անոթների և ներքին օրգանների պատերը, կարգավորում է հորմոնալ ֆոնը, լավացնում է նյութափոխանակությունը, ունի P վիտամինային ակտիվություն, լավացնում է անոթների պատերի առանցկականությունը և թափանցելիությունը, այսինքն անոթների սկլերոզիկ փոփոխությունները կանխարգելվում են, ամրացնում է սիրտ անոթային համակարգը։ Ինսուլտի դեպքում խմեք օրը 3 անգամ 1-ական թեյի գդալ 10-20% ակնամոմի ջուր, շարունակեք 1-1.5 ամիս կամ օրը 3 անգամ կաթի մեջ լուծված 30-ական կաթիլ 20% ոգեթուրմ, խմեք սնուն ընդունելուց 30 րոպե առաջ, էկզեմա, մաշկի քոր, 10 գրամ մանրացրած փոշիացրած ընկույզի կեղևին ավելացրեք 100 մլ 70% էթիլային սպիրտ, թրմեք 5 օր, քամեք երաշերտ թանձիվով, ավելացրեք հավասար քանակությամբ 4% ակնամոմի ոգեթուրմ, քորի դեպքում ոգեթուրմը քսեք մաշկին, ականջի էկզեմայի դեպքում 30 րոպեով տեղադրեք թանձիվե խծուց, շարունակեք 1 շաբաթ, օրը 2 անգամ, ընդմիշտ 3 օր և կրկնեք մինչև լրիվ ապակին վելը, այս միջոցը օգտակար է նաև դեղերի հանդեպ ալերգիա ունեցողների համար, ակնամոմի ջուրը նույնպես օգտակար է մաշկային հիվանդությունների դեպքում, խմեք 30-ական միլի օրը 3-ից 5 անգամ սնվելուց 1 ժամ առաջ, շարունակեք 4 շաբաթ, մանրացրած կաղնու տերևը 15-20 րոպե եռացրեք ջրի մեջ, թրմեք 30-40 րոպե, քամեք, եռման ջրով վերականգնեք նախնական ծավալը, 1 լիտր եփուկին խառնեք 10 մլի 30% ակնամոմի ոգեթուրմ, կատարեք 20 րոպե տևողությամբ լոգանք, 38 աստիճան, շարունակեք 10 օր։ Ակնամոմի քսուկը կիրառվում է տարբեր հիվանդությունների դեպքում, պահպանման ժամկետը շատ երկար է, կարող է ունենալ տարբեր բաղադրություն, գինեկոլոգիայում օգտագործվում է հետևյալ քսուկը, մաքուր արծաթնապատ կաթսայում հալեցրեք 70 գրամ վազելին, մինչև եռալը, անջատեք կրակը, տաք վիճակում 50-60 աստիճան, ավելացրեք 30 գրամ մանրացրած խառնուրդներից մաքրած ակնամոմ, խառնուրդը կրկին տաքացրեք մինչև 70-80 աստիճան և պահեք կրակի վրա 10 րոպե անընդհատ խառնելով, քամեք տաք վիճակում, պահեք
կիպ փակվող տարայում, մութ հով չոր տեղում, քսուկը լայնորեն կիրառվում է նաև այրվածքի ցրտահարության հետևանքով առաջացած խոցերի և վերքերի բուժման համար։ Այդ դեպքում օգտագործվում է 15%-անոց քսուկը, վիրակապը փոխում են 1-2 օրը 1, անհրաժեշտության դեպքում 3 օրից։ Հաղորդագրություններ կան այն մասին, որ ակնամոմով վիրակապը կանխարգելում է փտախտի զարգացումը։ Այն նաև հրաշալի միջոց է վարիկոզի հետևանքով առաջացած խոցերի բուժման համար բերանի խորոչի հիվանդությունների դեպքում։